Nicht. Երբ ճիշտ եք, հստակ ասում եմ օբյեկտիվորեն։ Ուրեմն մենք հերթականությամբ ենք գնում այս պայն Մարկոս Հարությունյան, քանի որ առաջինն է ձեր անունը գրած, եւ արդեն հաջորդը Սերգեյ Գյոզալյան, դուք կլինեք։ Պարոն Հարությունյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Նախ ես շատ ուրախ եմ, որ ես իմ հերթը զիջեցի գործընկերոջս, որովհետեւ այն կարծիքները, որ դուք հնչեցրիք, ես կարծում եմ, որն ինձ համար շատ զարմանալի էր, հիմա մենք ունենանք ձեր հետ այդ բանավեճը, որովհետև երբ խոսքը վերաբերվում էր անցած տարի վթարային շենքի համար նոր շենք կառուցելուն, ես կարող եմ ապացուցել, դուք ձեր տեղում նստած ասել եք, որ այո, մենք գնում ենք այդ գործընթացին։ Ես հիմա էլ եմ ասում, խնդրում եմ ավարտեմ ու ընթացքում ասեմ, երկրորդ հերթին իմ համար շատ մեծ զարմանալի էր այն փաստը, որ դուք մտածում եք, որ շենքը մարդկանց սեփականությունն է եւ դուք ընդհանրապես գործողություն ըստ օրենքի չունեք անելու, դա բարի կամքի դրսևորում է, այդ ույն հաջողությունով հիմա ասում եմ, ոչ լիֆտերը փոխեք, եթե դից եք մտածում։ Ես անդրադարձ այդ հարցին։ Հա, չէ, ես ասեմ, մի մեղադրեք վարչական շրջանի ղեկավարներին, որ շենքի տանիքներում ապօրինի կառուցապատումա գնում, մարդկանց սեփականությունն է, ինչ ուզում անում են, այդ լոգիկայով էլ կարաք է դիտարկեք, եթե այդպես ենք մոտենում այդ հարցին, որովհետև մի պարագայում, երբ որ մեկը ապօրինի շինարարություն անում, դուք իրավասություն ունեք քանդելու, մյուս դեպքում, երբ որ դուք պետքա ինչ որ այդ մարդու հանդեպ քայլանեք, որ այդ մարդու բնականով ապահովեք, ասում եք, որ այո, այդպես է օրենքը։ Այո, այդպես է։ Այ հենց ոնց ասեցիք, հենց այդպես է օրենքը։ Պարոն քաղաքապետ, ճիշտ ասած, այդպես չի կարող լինի, որովհետև այդպես է, վստահեցնում եմ ձեզ։ Դուք մեղադրելով նախկին իշխանություններին, որ նրանք կոռումպացված էին, վատն էին, դուք լավն էիք, եկել եք իշխանության, բայց ի տարբերություն ձեզ նախկինները գոնե 10 վթարային 10 չէ, 10 նորակառուց շենք են կառուցել ու դրանով գոնե 20 եւ 30 վթարային շենքի հարց են լուծել։ Դե որ այդպես է, այդ ամեն ինչը ասելուց առաջ ասեք, նախկիները այդ մի բանով մեզանից լավն էին, եթե մարդկային օրենք ենք մոտենում սրան, ես ամենևին այդ կարծիքը չեմ կիսում, դուք ես քաղաքի գլուխն եք, ես քաղաքի քաղաքապետն եք, դուք պարտավոր եք ձեր քաղաքացիների անվտանգության մասին մտածելու, համ լիֆտի համար, համ շենքի ներսի համար, համ շենքի դրսի համար, համ տանիքի համար, համ պադվալի համար, համ ասֆալտի համար, յուրաքանչյուր հարց ձեր պարտականությունների մեջ է, եթե օրենքով ամրագրված չի, ես դրա համար մի քանի ամիս առաջ մեջտեղիցս շեղվում էի, ասում էի, որ գույք արկեք բարձրացնում, օրենքի ուժով վերցրեք այդ պատասխանատվությունը ձեր վրա, որ հետո չասեք, ես իմ բարի կամքի դրսևորումն է։ Ինչ վերաբերվում է թե գումարներ որտեղից, այդ գումարների տեղը ձեզ ցույց ենք տվել, այդ 27000 դիմումներից գոնե առնվազն 7000-ը խելամիտ են օրինականացնելու համար, գոնե 7000-ից մոտավորապես ամենապրիմիտիվ հաշվարկով 7 միլիարդ դրամ փող կունենաք, 3 տարի գործ կանեք, միջև գույքարկի 26 թվին արդեն գույքարկի վերջնական տեսքը կունենաք, ձեր քաղաքի բյուջեն էլ 27 միլիարդի տեղը գույքարկի մասով 150 միլիարդ կլինի։ Ես առաջին հարցին պատասխանեք, հարցը չհասկացա, ճիշտն ասած, ելույթ էր կներեք։ Հարցը այն էր, որ ձեր սաղ ասածները ուղղելով գալիս եմ, հիմա ուզում եմ պատասխանեք, պարտավորվում եք շենք կառուցել, թե ոչ։ Ես պատասխանեցի, մենք գործում ենք մեր լիազորությունների սահմաններում եւ մեր պարտականությունների սահմաններում, նաեւ փորձում ենք գործել մեր լիազորություններից դուրս հնարավորության սահմաններում։ Այսինքն անցած տարի մենք ինչ որ պայմանավորվել ենք, դա կյանքի կոչվելու է, թե ոչ, թե ջրեցին գնաց։ Ոչ մի բան չեն կառուցելու եք, թե ոչ։ Ոչ մի բան, կներեք այսպես բառով, չի, եթե մի բան մենք որոշել ենք անենք, դա անելու ենք։ Ես չեմ հիշում այս խոսակցությունը, որ դուք ասում եք, եթե կոնկրետ ասենք, որ շենքի մասին, մենք խոսում ենք Արցախի 8-ի մասին, մենք խոսում ենք Արցախի 10-ի մասին, 10-ի դրած 10-ի մասին, դրա մասին մենք վերցրել ենք երպարտավորվածությունները, անում ենք։ Ձեր նշած պայմանավորվել են Կարզումանյան 18-17-ի մասին, եթե կոնկրետ ձեր ասած շենքերի հետ կապված, շատ լավ գիտեք, որ աշխատանքներ ենք տանում, բայց մենք մեզ վրա չենք կարող դա վերցնել, մենք աշխատանքներ ենք տանում այն ուղղությամբ, որ դա իրականացնենք։ Դրանց օրինակներից մեկը ես կառավարությունում դիմել եմ, խնդրել եմ, որ գումարներ մեզ տան, մեզ մերժել են, մենք շարունակում ենք աշխատանքները, փորձում ենք գտնել մասնավոր, որը մեր հետ կամագործակցի, այսինքն անընդհատ այդ ուղղությամբ անում ենք մի աշխատանք, որը օրենքով մեր վրա դրված չի։
եւ մենք չունենք այդ պարտականությունը եւ լիազորությունը։ Դա անում ենք լիազորության եւ պարտականությունից դուրս։ Բայց անում ենք։ Իսկ ես ցիտեցի ընդամենը օրենքը, եւ եթե մենք չենք ուզում ընդունենք օրենքը, կներեք, այդտեղ ես չեմ կարող ձեզ օգտակար լինել։ Այսինքն անում ենք, որտեղ պարզ հասկանում ենք, որ ինքնակամից եկող գումարները մեզ թույլ կտան, որ մենք այդ գործընթացը Հարությունյան ջան, ինչ եք ուզում, ասեք հարց տվեք։ Ուզում եմ, որ հստակ պարտականություն ասեցի, բացառ, ասեցի հստակ, մենք անում ենք այն, որը օրենքով մեր վրա դրված է, դրանից դուրս ինչ կարողանանք կանենք։ Բայց դեպքում ինչի՞ համար եք շենքի կտուրին տուն սարքող մարդու տունը քանդում։ Որովհետև դրա այդ ինչ կարողանում ենք անում ենքի մեջ է մտնում դա։ Շատ սխալ։ Ինչ կարում ենք չէ, ինչ օրենքով մեզ հասանելի է։ Այդ էլ ո՞նց ասեմ, Ժորժ ջան, հիմա եկեք բան չանենք, էլի հարց տվեք, պատասխանեցի։ Այդ երկրորդ հարցը խնդրում եմ։ Ամեն դեպքում ձեր հարցը պատասխանները չեն ընդունվում իմ կողմից, մենք հետո առանձին քննարկում ունենանք։ Ձեր իրավունքն է հարցնել, չէ՞։ Մոտիկանանք այս հարցին, կհասկանանք։ Էսի մեկ, երկրորդ հարցս վերաբերվում է այս ինքնակամ շինությունների աննախադեպ քանակին, այդ 27,000, իմ կարծիքով ավելի շատ էլ կլինի, ես նախնական ուղղակի մոտավորապես թվեր ենք ասում, որովհետև թաղապետարաններ ունենք, հլը այդ վերջնական այդ դիումները չեն էլ ուղարկել ճգնաժամկետ։ Նախինչ մոտեցում է լինելու ձեր կողմից, քանի փուլ եք բաժանելու, սկզբից էլի սեփական տարածքների մեջ ինքնակամներն եք օրինականացնելու, թե համայնքային հողի վրայի ինքնակամ շինություններն էլ եք սեփականացնելու, թե ոչ։ Այդ է հետաքրքիր, մի հատ կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Պարոն Բալասյան, խնդրում եմ պարզաբանեք, ինչ մեխանիզմով ենք անում, ինչ որ պրիորիտետներ կա, թե ուղղակի հերթականություն։ Շնորհակալություն Նարեկ Հարությունյան համար։ Նախ 27,000 թիվը նշեմ, որ պայմանական թիվ է, դեռ վերջնական մուտքագրումները չեն եղել, այս պահին վարչությունը մուտքագրել է մոտ 5,000 եւ մի քիչ ավել դիմում, արդեն օֆիցիալ, եւ նախապատրաստել է մուտքագրման մոտ 10,000 գրություն։ Ունենք դեռ, այո, վարչական շրջաններից եկող դեռ հոսք ունենք, դեռ չենք կարող կոնկրետ թիվը ասել, ինչքան է գրություն, դա ինչ-որ մոտավոր վիճակագրություն է 27,000-ը։ Նշեմ, որ ամբողջ անցած տարի մենք ունեցել ենք 2,600 դիմում ընդամենը, ու մի ամսվա մեջ այդ 27,000-ը թե 20,000-ը վերջնական թիվը չեմ կարող հիմա ասել այդքան դիմում, այսինքն նորից եմ կրկնում, մի քանի տարվա կանակա, բայց մոտեցումը չի փոխվել։ Այսինքն, միևնույն է, դիումները նայելու են պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր որ նայելու են կոնկրետ քաղաքաշինական աչքով։ Խանգարման նորմերին խախտում է որևէ նորմ, թե չի խախտում որևէ նորմ, ուստի դրա գնահատվելու է նաև շենքի սեյսմիկ վիճակը, այսինքն այնպես չի լինելու, որ սեյսմիկ անվտանգ ինչ-որ շենք չանցնի, այսինքն այդ էլ ենք առաջին տեղ դնում։ Հերթականությունը չեմ կարող ասել, ըստ դիմների հերթագրման տենց ինչ-որ ինչ ժամանակացույցում մուտքագրվել են, տենց էլ երևի գնալու առաջ։ Դե կարծում եմ ամենաճիշտը այդպես է, ով երբ, այսինքն հերթը պետք է լինի բնականոն հերթի պես, ով երբ մուտքագրել է օր եւ ժամ, հա, ով առաջինը իրեն սկզբից, ով հետո, ոնց որ մենք ենք հերթական։ Ուղղակի պարոն քաղաքապետ, քանի որ վարչական շրջաններից տարբեր ժամանակներում ա գալիս, հիմա մեկինը կարող է շուտ եկել ու շամտել, կամ տենց, բայց մոտավոր տենց է հերթականությունը։ Ես շատ դիմատուի Պարոն Հարությունյան, արձագանքին։ Եվս մի կարճ, ուղղակի շատ փոքր բլից հարց է, պարոն քաղաքապետ, վերջերս մամուլում շրջանառվում էր ձեր հրաժարականի հարցը, անձամբ ուզում եմ ձեզնից լսեմ, հրաժարական արդյոք տալու եք, թե ոչ, ընդեղ նշվում էր, որ Չեխիայում դեսպան եք Հայաստանի լիազոր նշանակվելու, իրականության համապատասխանում են, թե ոչ, եւ պարզապես որպես Երևան քաղաքի բնակիչ եւ ավակոն անդամ մի խնդրանք, եթե այնուամենայնիվ կորոշեք հրաժարական տակ այս պաշտոնին, ես ձեզ խնդրում եմ գտնեք մեխանիզմներ, որպեսզի այս ավականին ծրվի, որովհետեւ այս ավականում չկա մի ավականու անդամ, ով կարող է Երևան քաղաքի պես քաղաքի քաղաքապետ աշխատի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սա երրորդ հարցն է, եկեք արձագանքենք, եթե գնում եք, չպատասխանեմ, պարոն Հարությունյան։ Չէ, ես կներեք, չեմ պատասխանի այս հարցին, գնանք առաջ։ Հա, բայց ուղղակի ասեմ, բնականաբար հրաժարական չեմ տալիս, հա,
Բայց միինչև Չեխիայի դեսպանը Ամերիկայի դեսպանն է, ինչի՞, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այսինքն տարբեր, եւ հիմա նախապատրաստում է արդեն Ճապոնիայում Հայաստանի դեսպանը, քիչ-քիչ։ Բայց ամենահետաքրքիրը դա չի, դուք չեք երբևիցե մտածել, ամենահետաքրքիրը այդ դեսպանների վիճակն է, որոնք թերթերից դա կարդում են։ Դե չէ, մենք ստեղ ենք, մենք գիտենք, որ ոչ մի բան չկա, հանգիստ մեզ համար աշխատում ենք, բայց այդ դեսպանները ինչ ասեն։ Ճապոնիան կատակ էր, հանգիստ կապված իմ հրաժարականի հետ, ես ունեմ տրված խոստումներ ժողովրդին, ես այդ խոստումները հերթականությամբ կատարելով գնում եմ, այդքանը կարող եմ ասել, բնականաբար դեռ քանի բոլոր խոստումները կատարված չեն, ես այստեղ եմ և անում եմ իմ աշխատանքը բոլորիդ հետ միասին։ Սա էլ էսպես։ Հանկապետ, բայց որ մինչև ժամկետի վերջ չկատարեք այդ խոստումները, էլի պիտի մնանք։ Բատենում եք։ Կոչմանք էլի։ Այնպես որ օգնեք, որ կատարեմ։ Լավ, Սերգեյ Գյոզալյան, համեցեք, պարոն Գյոզալյան։ Շնորհակալություն, ուզում եմ անդրադառնամ այն խնդրին, թե ինչու են այնուամենայնիվ բնակիչները իրենց շենքի կտուրներում ապօրինի շինություններ անում հիմա։ Հարցնարանը, ես օրինակ դիմումներ ունեմ մի շարք քաղաքացիներից, որոնց որ պրակտիկորեն օրինական թույլտվություն ստանալը դարել է անհնարին։ Անհնարին է դարել, ինչ պատճառով, որովհետև բազմաբնակարան շենքերի ուրեմն մասին օրենքի ուրեմն 11-րդ հոդվածում հոդվածի ուրեմն մեկնաբանման և կիրառման խնդիրներ առաջանում, այսինքն խոսքը գնում է ընդհանուր բաժնային սեփականություն հանդիսացող գույքի մի մասի առանձնացման կամ օտարման համար պետք է բնակիչների 100%-ի համաձայնությունը, իսկ առողջապատման համար 2/3-ի։ Պրակտիկորեն 100% բնակիչների համաձայնությունը ստանալը անհնարին է, այսինքն բոլոր շինարարությունները, որոնք որ հիմա մարդիկ ուզենան իրանց բազմաբնական շենքերի կտուրներում մասարդային հարգեր կառուցել, ուրեմն անհնարին իրա դառնում։ Ես կարծում եմ, որ դա այդքան էլ վատ երևույթ չի, եթե պահպանված են սեյսմիկ անվտանգության կանոնները, եթե պահպանված է ճարտարապետական ուրեմն նախագծային լուծումները և պատմամշակութային հարցերն էլ, եթե լուծված է, խնդիրներ չառաջացնում, ողջունելի է, որովհետև ամենայնիվ լուծվում է բնակֆոնդի խնդիր, լուծվում է մարդկանց աշխատատեղեր են բացում այդ շենքի շինարարությունների վրա, հաճախ այդ շենքերի չէ տանիքներում շինարարությունների վրա, և հաճախ այդ շինարարությունը կատարվում է դրսում աշխատած փողերի հաշվին։ Եվ հիմա ես ինչ հարց եմ ուզում տամ, կատարվում են ինչ-որ քայլեր, որպիսի այնուամենայնիվ այդ օրենքի այդ հոդվածի դրույթները համապատասխանեցվեն մեր իրողություններին, և կամ բնակիչների ուրեմն 2/3-ը պետք լինի նաև օտարման դեպքում, կամ ավելի ջունինացվի այդ թույլտվություն ստանալ, օտարումը ստանալ, որովհետև անտրամաբանական է, եթե մարդը ապրում է շենքի 7-րդ հարկում, ենթադրենք օրինակ վերջի հարկում, այն ուստի այրի պատեզդի առաջի հարկի բնակչի թույլտվությունը լինի կամ համաձայնությունը լինի, որ ինքը իր վերևի տանիքը կառուցապատի կամ օտարի։ Հիմա հարց հասկանալի է, եթե թողեք։ Լավ, շնորհակալ եմ, պարոն Գյոզալյան։ Շատ ճիշտ հարցադրում է ձեր կողմից հնչում, ես եթե չգիտեմ ինչքանով եք հետևել քաղաքապետարանի աշխատանքներին այս 2 տարվա ընթացքում, չեմ հիշում, մեր ավականի անդամներից մեկը ասեց կեսը արդեն անցել է, դեռ չի անցել, 2 տարի է անցել և 2 թե 3 ամիս, հա, ինչքանով եք հետևել, բայց մենք հենց սկզբից հենց աշխատանքների հայտարարեցինք շատ հետաքրքիր ծրագիր, ու ասեցինք, որ մենք ողջունելու ենք բոլոր այն շենքերի դիմումները, որոնք ամբողջությամբ իրենց, ու 5 հարկանի, հա, 6 հարկանի այս շենքերի մասին, կենտրոնական մասում, նաև այլ վայրերում, որտեղ կան այդպես շենքեր, մենք ողջունելու ենք, որ շենքը ամբողջ